Փորձեի ու անվախ, բայց ունեի ես մի վախ, ախ իմա, չտեսնեմ աչքերդ հաց, ամեն օր սիրտդ բաց, ասում էի շուտ կգաս, որ ես չունենա, առանց քեզ լուսաբաց, դու իմ թանկ ու սիրուն, դու իմ մայր, ես հպարտ եմ, որ ունեմ քեզ ու հիմա, մամ, սիրտդ սովատ, հոր որտեղ էդ քեզ կովա, մամ, այսօր. What you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. Ay, what you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. She say that I'm cool. I'm like, yeah, that's true. I believe in G-O-D. Don't believe. Yeah. Okay. You know how we do now. You know how it's going down. Go. Let's go. All my people on the dance floor. All this time we've been around. Go. Ok baby, it's showtime, c'est mon 10e. Un petit conseil, monte le son de ton système. On arrive avec une décennie de souvenirs, de mémoire. Il y a de quoi voir le sourire. Ça se fête, ça se célèbre. Pour savoir par exemple qu'à Moscou on est célèbre, qu'à Dubaï on est peinard, et qu'au bled les enfants ont mon nom collé sur les lèvres. Le monde est à nous la devise. La vie est remplie de surprises. Et personne t'entend, personne ne peut t'arrêter quand tu vis de rêves et de terres promises. Maintenant y a des hauts, y a des bas, y a des bons et des faux, pas du bif et des coups bas. Crois-moi, ça en vaut la peine. It's for the love of the game, c'est le cœur. What you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. Ay, what you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. She say that I'm cool. I'm like, yeah, that's true. I believe in G-O-D. Don't believe. Մանա, ինչ է նշանակում, Ինչ է նշանակում։ Ինչ արա, Էս ինչ է նշանակում բացատրի խոսարա։ Լսի, ես քեզ ասելու ոչ մի բան չունեմ, հանգստացի։ Արդեն լսել ես։ Դու ես չէ ձայնագել ուղարկել։ Դու ես չէ ուղարկել։ Լսի, ինչ եմ ասում։ Ես հիմա հասկանում եմ քո վիճակը։ Ու դրա համար քեզ չեմ պատասխանում, բայց դու ավելի լավ ես, հանգստանաս։ Դե խփի արա։ Խփիս դե կանգնած եմ։ Տանդ մեջ եմ խփի ու մեզ սպասում։ Ես քեզ այնքան եմ խփելու։ Միջև մանրամասն ամեն ինչ չպատմես։ Լսես ինչ եմ ասում, ես որ ամեսնություն մի արա։ Սկսի։ Ես քեզ ոչ մի բան չունեմ ասելու, էլի եմ կրկնում։ Արա, դու այդքան համարձակություն չուներ, որ կանգներ դեմքիս ամեն ինչ ասեիր, Այդքան տղամարդկություն չկա մեջդ, որ կանգներ դեմս ասեիր, Սենց բան ես արել։ Լսի, ես Լսի, ավելի լավը ոչ մի բան մի ասա։ Դու ամեն բարձից հետո հապերությունս կորսում եմ։ Ու ասում եմ ինձ զսպում, որ կեստեր չսատկացնեմ։ դու ես ասում պատմեմ, հիմա կլսես կթողես խոսամ։ Դու Դու ես որ անդադ խոսում ես ընկերությունից, բարձր արժեքներից,
Դու որ ես կա ժամանակ խապել ես, ես նայել դեմքիս ու խապել ես։ Դու այդ օրը որ եկան ասեցին աղբերս խեղդվել ա։ Ես ես այդ օրը մեռա, բայց դու էի կողքից, դու էր ձեռս բռնում, դու էր դուղ տալիս։ Հիմա պարզվում է որ դու ես ինձ խապել, արա։ Այդ օրվանից խապել ես ինձ։ Լսի չեմ խապել։ Ես քեզ չեմ խապել, չես հասկանում։ Այդ պահին տենց էր պետք։ Ինձ նայինը։ Տենց էր պետք, հա Արկո։ Հրո հանգստացի։ Տենց էր պետք որ մոռանել որ ես քո ընկերն եմ, հա։ Տենց էր պետք որ մոռանել որ գնել է քո աղբերն, հա։ Դու էի չանդհատ ասում որ գնել է փոքր աղբերս, հա։ Տենց ես սիրել ու արգել փոքր աղբորդ, հա։ Թե այդ պայսերը գլխիդ էր տվել։ Մտածում էր ինչ աներ որ ագաստ համար իրեն ված չզգա։ Դու ընդեղ ես եղել։ Դու ամեն ինչ լսել ես, տեսել ես, Արկո։ Հետո եկել ես իմ մոտ ինձ հեքիաթներ ես օրինել, հա։ Հրո ես քո մասին մտածելով քեզ ոչ մի բան չեմ պատմել։ Եթե դու իմանայիր Մարիին կսպանեիր, հասկանում ես։ Ինչի քեզ թվում է որ հիմա գիտեմ իրան չեմ սպանելու, հա։ Չեմ սատկացնելու այդ լրբին։ Ուղղակի գիտես որն է տարբերությունը։ Որ հիմա մենակ իրան չէ, Թամարին էլ, քեզ էլ։ Սաղդ նույն արդության մեջ եք գտնվում, լսում ես։ Ինչ ես հիմա ասում, հե։ Ինչ ես հիմա որոշել ինչ սենց պատմես ամեն ինչ, հե։ Այն ժամանակի մասին մտածում էր, հիմա չես մտածում։ Ինչը փոխվեց, հե։ Այն էլ ուրիշ համարով ես ինձ ուղարկել։ Թամարի հետ ես հանդիպել, խոսացել եք, ձայնագրել ես, ուղարկել ես։ Ով ես դու, արա։ Լակոտ։ Լսում ես, ես քեզ ուրիշ բառ չեմ գտնում որ ասեմ։ Դու լակոտ ես։ Հրո հանգստացի հավաքի քեզ։ Արա ոնց ես թողել որ գնելը ջուրը մտնի, հա։ Լսի, ամեն ինչ շատ անսպասելի եղավ, ոչ մեկս չնկատեցին գնելը ոնց վազեց դեպի ջուրը։ Խաբում ես։ Դու ուղղակի այդ լրբին ես լսել ու ոչ մի բան չես արել։ Դու ոչ մի բան չես արել որ աղբորս կյանքը փրկես։ Ոչ այն ժամանակ, ոչ էլ հիմա։ Ով ես դու, արա, հե։ Էսում եմ ես իմ տուն թողել, էսում առաջ եմ մերս հասնել։ Դու ընկեր կոչվելու իրավունք չունես, դու աննասուն ես, լսում ես։ Աննասուն ես։ Դու ոնց ես արել նայել աղբերս ոնց է խեղդվում ու ոչ մի բան չես արել, հե։ Ոնց ես տես բան արել։ Ու ինքան ես հավասարվել հողին, որ ես տորձևով էլ փորձում իշ ճշմարտությունը հասցնել, հա։ Ինչ ես Թամարի հետ հանդիպել, արա։ Քո հետ եմ, երբ ես Թամարի հետ հանդիպել։ Ինչ ես ձայնագրել ուղարկել, հե։ Հանդիպել եմ 3։ Ինչ-որ բան փոխվեց։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ես քեզ կյանքում չեմ ներելու։ Լսում ես ինձ։ Ու ամեն օր ոչ մի առիթ բաց չեմ թողելու, որ քեզ հիշացնեմ, որ դու ոչնչություն ես։ Ես միշտ մտածել եմ, որ դու իմ ընկերն ես։ Կապ չունի սխալ լինես, ճիշտ լինես, ինչ հարազատ մարդ ես։ Չնայած, որ ես վերջերս քեզ դժվար էր ընկերը համարելը, բայց իմացի Արկո։ Այսօրվանից սկսած դու իմ առաջին թշնամին ես։ Լսում ես, ես կյանքում քեզ չեմ ներելու։ Մարա երբ հասցրեցիր դու այսքան։ Թամ ոչ մեկ հիմար չի։
Արին չէր տեսնում, որ այդ օրը եղանակը ահավոր էր, որ ալիքները ահավոր էին, որ դժվար թե ինչ-որ մեկը կարողանար այդ ալիքների մեջ լողալ։ Մենք այդտեղ ենք եղել։ Ես, դու, աղբերը, ներկա ենք եղել այդ տեսարանին։ Հե։ Դու ինձ բաճ ունես ասելու։ Հե։ Խոսա Թամար։ Խոսա մի բան ասա։ Խոսա ում ես սպասում։ Ես չեմ եկել որ ինձ լսես, է։ Եկել եմ որ դու ինձ մի բան ասես։ Ես Արկոյի բերանը կջարդեմ։ Այն քերոշը դեր կսատկացնեմ, կմորթեմ։ Բա քո հետ ոնց խոսամ, է։ Քեզ ինչ ասեմ, քո հետ ինչ անեմ, ասա։ Չես երազա։ Ես շատ վատ երազա, ես անենարա։ Ես պետք է ասել, որ ասում էր սպասի, հա? Բա դրանից առաջ ոչ մի անգամ հարմար առիթ չէր եղել, որ ինձ ամեն ինչ ասեիր, է? Թամար, ես այդ թեմաներ, որ կարելի էր սպասել, հա? Կարելի էր սպասել, ինչ էր դու մտածում, չէ լուրջ ուղղակի ուզում հասկանամ, դու ինչ էիր մտածում, որ ասեիր հետո ինչ ա լինելու, հե? Ինչ էիր դու մտածում, խոսա։ Ինչ պետք է ինձ ասեիր, օրինակ, հե? Ասելու էր քուրեսա ոչ մի բան մի արա, ձեռք չտաս, հա? Տես բան էիր ասելու, լուրջ։ Ասելու էր հերո ջան, խնդրում եմ քուրեսա ոչ մի բան մի արա, պատական է սպանել աղբորդ, հա? Տես բան էիր ինձ ասելու։ Դու չգիտեիր, որ կապ չունի, երբ էլ ես իմանա մեկը սատկացնելու էր լրբին։ Չգիտեիր այդքանը։ Գիտեի։ Բա որ գիտեիր։ Ինչի թույլ տվեցի, որ ամեն ինչ այսքան խորանա, հե? Ես սիրում եմ քեզ։ Էդ ինչ կապ ունի, հե? Էդ ինչ կապ ունի։ Հրո ես վախենում էի։ Ես վախենում էի, ոնց չես հասկանում։ Քեզ իսկապես թվում է, որ ես հաշվարկներ եմ արել, հա? Քեզ թվում է ես հաշվարկել եմ այս ամեն ինչը, մտածել եմ, որ կամուսնանաս իմ հետ, հետո ես քեզ կխնդրեմ, որ Մարիին ոչ մի բան չանես։ Դու իսկապես տենց ես մտածում։ Կապ չունի։ Դու գիտեր, որ երբ էլ ես իմանամ, հետո ինչ ա լինելու։ Գիտեր, չէ։ Ինչ։ Ես սիրում եմ քեզ։ Դու չես լսում, ես ինչ եմ ասում։ Ես սիրում եմ քեզ։ Հա, ու եթե անգամ մտածել եմ, բայց կարող է քեզնից հեռու մնալ։ Կարող է քեզնից հեռու մնայի։ Դու եթե իմանայիր ինչ կանեիր, կմնայիր հեռու։ Հա։ Եթե ես ամեն ինչ շուտ իմանայի։ Սես չեն լինի, լսում ես ինչ եմ ասում։ Սես չեն լինի, Թամար։ Հրո։ Ընդամենը մի օր առաջ մենք վստահությունից էինք խոսում։ Ու ես քեզ ասեցի, որ այս աշխարհում չկան այս բան, որ ես քեզ չեմ կարա ներեմ։ Խաբել եմ քեզ։ Փաստորեն կա, լսում ես։ Կան այս բան, որ ոչ միայն քեզ, այլ այս աշխարհում ես ոչ մեկին չեմ ների։ Ուզում ես 100 կյանք ապրի, մեկը ես քեզ չեմ ներելու, լսում ես։ Այս աշխարհում ինձ ոչ մի բան հակառակը չի համոզելու, որ ես քեզ ներեմ։ Ես քեզ կյանքում չեմ ներելու։ Իչի ավտոյից։ Հրո, խնդրում եմ։ Ասում եմ քեզ իչի ավտոյից, չեմ ուզում տեսնեմ քեզ իչի ավտոյից։ Հրո։ Թամար իչի ավտոյից, ասում չեմ ուզում տեսնեմ քեզ, շուտ արա իչի ավտոյից։
խնդրում եմ քեզ, հրո։ Չեմ ուզում ընդհանրապես տեսնեմ քեզ, լսում ես, հեռու մնա ինձանից։ Ես գիտեմ ամեն ժամ դու ինձ հետ ես ու միշտ ինձ պահապան երկնքում ասաման աղոթքներս աստղեր թող դառնան ամեն ինչ կտամ թե մի վարքյանով հենց հիմա ես քեզ տեսնեմ գրկեմ մանտիվ խոսքեր որ չեմ ասել քեզ ասեմ անվերջ աղոթքի պես սիրտս հավում մենության մեջ ես քո ձայնն եմ լսում օքիս լացում կարոտից Давай, գնացինք ան ապրես Բարթացի կոնքով հետ Խնդրում եմ 30 հանեն գոնե Չէ, Չեմ давай կարողանում Գնացինք Գնա վերջինը Բարթացար ապրես ան